Ես Հովանեսյան Հովանեսն եմ, ապրում եմ քաղաք Մաշիշում, քուրելիս, ախպենիս ու պապայիս հետ։ Ես մի ամսը կան եմ եղել, մամայիս չեմ տեսել, մապան ասել, որ մաման փախել է։ Ես պապային հարցրել, պապա խեա մաման փախել, պապան ասել է, ես չգիտեմ, ես մամայից ես նեղացացեմ ու ես իրան երբեք չեմ նելի։ Եղել է, շատ եղել, որ կուզեի մաման շկար իրար տեղը թայիք տասել է սովորացների։ Մաման որ գնաց, որ ժամանակ հետո պապա նորից ամուսացավ, իրանից ունեցավ 3 երեխա, ու մեկ հիմա տանը 6 երեխա է։ Ես սիրում եմ իմ մուշը ապրելիս։ Ես տան մեջ երեխան եմ ու ամեն հարցով օգնում եմ իրաց։ Օրինակ օգնում եմ երեխկիներին եմ պահում, մամաներն եմ լվանում, արևլում եմ։ Լինում է, որ լողացնում եմ երեխկներին, տանում եմ մակապատես։ Պապան մեր համար համ պապա է, համ մամա։ Պապաս աշխատում է, խոտել է քաշում, հավաքարել է, փողոցնելում է աշխատում, սնկինի հայատում, եղել է, որ 3000-2000 կոչել է անում, հետեց բերում է, մեզի պահում է այդ փողը։ Տան կոչելում պապան տունն է անում, շաշն է փում, շորերն էլ է լվանում։ Պապան համով է սարգում, օրինակ լինում է պերավա, կրիշկայա, սարգում է հետեց ուտում եք, ոչ ես որ պերավա, կարևորը ուտում եք ու շովա չչեք մենում։ Եղերա որ շովա չեք կներ, եղերա կիշերը հաչ չեք կներ ու հետեց կներեք։ Եղել է, որ գնացել եմ պապայիս հետ խանութ, պան եմ ուզեցել, բայց պապային չեմ ասել, որտեվ գիտեմ, որ կնեղվի։ Ուտելիք եմ ուզել, շորեր եմ ուզել, բայց պապան չկարեցել առնի։ Լավ է, որ պապայիս աշխատում է, բայց ուզի, որ ուրիշ կոճաներ, ուրիշի հայատներ չմաքել են, ուզի, որ պապան լավ աշխատեն, որ ժպին չթափեն, օգնաչկար ու չկարանան լողանալ։ Լինում է, որ պապան գործից ուշակար է, եղել է, որ 12 ուշին է եղել, բայց ուտելիք է բերել, շեմ է տանա, վարում կա, հաճա, բերել է, էրի կերել եք, նոր քնել եք, որ շողան չմենա։ Պապան աշխարհի ամենալավ պարի մարդն է, որ մեզի պահել է, կյանքում մեզի չի մտածել մանկան տուն տալու մաշին, որտեղ պապան ասել է, որ մեկ ես քեզ կպահեմ, մինչեմ իմ կյանքի վերջը։
Պապան տաժը չթողում, որ ես այս տարեկին աշխատեմ։ Ինքը ամաչում է, որ իր երեխան պիտի աշխատի։ Պապան ասում է, չի կարելի կողություն անել, քո քնտիկով պիտի քո աշխատած հաճը ուտես, ոչ մեկից փող չուժես։ Ես քուրս ու աղբերս հետում եք իշոլոթիկ դպրոց, որ պապայի հոսքը թեթևացնեք։ Որ դպրոցում եմ լինում, շախմիտ կելով ես, ստեղ եմ մտածում, թե ինչ են անում ստեղ։ Մտածում եմ պապաս ինչ է անում, ոնց է գիշերը հաճուտում, կորչից եկավ, ինչ է անում։ Որ դպրոցում չնողական ժողով է լինում, պապան կարիս է հարցնում է երեխին ոնց է եղել, ոնց է դաշերին պահել իրան, ինչ է կրել, ոնց է գիշերը քնել։ Պապաս, որ կարիսյա չնողական ժողովն ենին, ես եք ուզի, որ մուշիններման իկը լավ հակրվել, մուշիններման լավ ավտոներ կեսել, որ ու չամա չէ։ Մեկ տունն է, ոտա բոպիկ եք մանկարի է, եղելա, որ կնացրեք խանութ, մի պան կատ պան արնիք, ոտա բոպիկ եք ետում, կոշիք չունեք մեկ, որ հակնեք տունը, թաք տուչ խաղարու, տակ շորը չմերները չեք ունենում, որ հակնեք տակ մենակ, բակի երեխ գնել ամեն ինչ ունեն, հեճանի և կոշիկ, շորը պայց ես չունը։ Այսի հարևանի հեճանի վնը, դե վերա, որ շարկեք եսեք, բայց չի շարկվել։ Մեր տունը լմոտ առաջ չի, հարմարություն ոչ միկը չեկա։ Չեմերները պապան, որ շենքի հայատում աշխատում է, հետեջ մեկը, հետ հինք, վեջ հատ տարի շա, պետ, հետեջ ոգտակուրկունք, պետ ոչ միկը չէ կարում վարեք։ Լվաչկի մեկնա չունեք, որ մեր շորերը լվանակ, շաղը կեղտուտ շորեր եք հակնում նորեթում դպրոց։ Ես իմ տաշալանի երեխ կների ճամաչում եմ, որ այդա միրաջը տխաղամ, որ այդում եմ խաղամ, իրակ չի ճաղում են, չեն թողում, որ շորը չունեմ, ոչ իմ կոշիք չունեմ, որ այդա խաղամ։ Շատ տպկրում եղելա, որ մետաչել եմ, ես ինքես խոշաչել եմ, որ խի եմ ես հետը չմ չեն վեր, խի այն մաման թողեր կնաչել, միշտ է խոշում եմ ես ինչ անով, բայց պապային չեմ ասում, որ չնեղվի։ Երաժում եմ, որ մեկ ունենակ հերախոշ ու երաժում եմ, որ հեճանիվ ունենամ, որ հետամ խանութ կամ աղբորիստանը մանկապատես կամ։ Երաժում եմ լավ շորը, լավ ուտերիք, լավ կոշիքներ ունենամ, որ փող ունենամ, առաջին է ստունել եմ ոտ կանեմ, կշարկեմ։ Հետո պապայիս լաժա շորել ու կոշիք ու ավտոկարնեմ։ Ինչքան էլ անեմ, չեմ կարա պապայի լավ ուժանտակից դուրս գամ։ Իմ երաժանքը մենակ իմ հետ կապված չի, պապայիս, քուրերիս ու աղբերներիս հետ էլ կապված։ Երաժամանը կուժեմ տաք բաներ, տաք հագուստներ, տաք կոշիկներ, լավ ուտելիքներ։ Աղբերները լավ խաղալիքներ չունեն, որ խաղան, կենտակ չունեք, որ խաղակ, ստիպված մատերով եք խաղում։ Ես մտածել եմ, որ մեջանամ իրաջ համար ամեն ինչ էր կարնեմ, խաղալիք, կոշիկ, պետ, պարտկրեքը տամ, ամեն ինչն էր կարնեմ։
Ես կամ հաղոթում եմ, ես տեսել եմ պապե հերախոսով, ճիշտ է, մի քիչ խաղաշում է բան, բայց տեսել եմ։ Ես կամի հաղոթում եմ տեսամ ու իրան նամակ գրեցի, ու պապային ասի, պապա երետակ, այդ նամակը քչեք, մեզ են մի օր կտնան ու կօգնեն։ Ես կամ նամակի մեջ գրել եմ, որ տեսնեմ Հովհաննես Պաշկոնին։ Ես իրան շատ եմ իրաժում տեսնեմ ու կուզեմ իրան նման լավ մարդ դառնամ։ Առաջին անգամ, որ իրան տեսա, մտածեցիմ, իգը լավն է, որ ես պիտի հեչ իրան ընդնեմ ու առաջին օրվանից հա երաժներում ես իրան եմ տեսնում։ Տեսնում եմ, որ ես իրա հետ խոսում եմ, իրար հետ տեղեր եք գտնում։ Ես որպես իրալ մարզիկ շատ եմ սիրում, մենակ մարզիկ չէ, ամեն գրպում, իրա խոշալու չև է, իրա տղամարդում լուրջ պահեր է։ Որ ես նայում եմ Հովհաննես Պաշկովին, պարտկլացնում եմ ես եմ էտեղ, որտև համ իման ունիչ է, համեն ես իրան շատ եմ սիրում։ Որ իրան տեսնեմ, կասեմ, որ ես քեզի երաժել եմ, որ քեզի կուզեի ես տեսնեի, ու եկավ այդ օրը, որ ես քեզի տեսամ։ Ես կուզեի Հովհաննես Պաշկովի հետ իրա բոքսի տեղը հետայիք, որ իրա հետ պարապեիք։ Ես կուզեմ Հովհաննես Պաշկովին տեսնեմ, որ ինքը իմ համար դառնա լավ ընկեր։ Ես ընկեր չունեմ, բայց ինքը իմ ընկերն է, որ ինձ միշտ պաշտպանի։ Վայ, շնորհակալ, վայ։ Այս բոլոր նվերները ձեզ Գագիկ Ծառուկյան հիմնադրամի կողմից։ Աստված ձեզի առողջություն տա, ձեր կազմակերպությունի, ովոր մեզի որ աջակցել եք, Ռզա Ծառուկյան ջան, շատ շնորհակալ, որ իմ անմեր երեխեքին օգտեցիր դու։ Միշտ լավ է, պա։ Շնորհավոր, մեռնեմ ջանիդ, վերս։ Անցում մեզ ես կան ոչ մեկ ուշադրություն ձեր դարձրե։ Լավնա, ես իմ կյանքի մեջ ինձ շորեր չեմ կարա առնեմ քեզի։ Լավնա, չէ։ Ապ, տես իշ լավնա։ Լավա, շնորհավոր, լավա գոյար ջան, լավա։ Խոսյա, ընգավ, իսից սիրունա, մամա ջան, հլնա, հլնա, իրից սիրունա, վիկալ, վիկալ ձերը, վիկալ, վայ։
Ռուսո, Ռուսո։ Զարմացել են ախր, զարմացել են։ Լավնա, լավնա։ Հովանես ջան, ո՞նց ես։ Լավ։ Դրամատրությունդ։ Անդրամատիր եմ մի քիչ։ Խես անդրամատիր, հով ջան։ Վախում եմ, ես կանչնեմ դա չէ։ Եսի բերեն Գումլի, չգիտեմ խի հետ չտեղ, ես էլ առաջին անգամ եմ չտեղ։ Ինչ ես ուզում ամենաշատը։ Ամենիչ անելու եմ, որ Պաշկովին տենամ։ Իմ բախտը ոչ մի տեղ չի բերել, ինչ թվում է Eşşoğlu çipeli. Երաժերեմ, գիրի շատ եմ ես պար։ Դե լավ սովեր, դու աղբերս էլ է լած։ Հա, միշում անգանք։ Պատմի մի քիչ, պատմի մանամ։ Մամա չում եմ, մամա շիս փոքրի վաղցվար ինչ թողել կենաչիրա։ Դատիշ ու մահաճա մենակ պամար միշի պահումա։ Բայց հիմա պապան չի կան, մեզ իրավ, ես իր օգնում եմ, որ կարանը։
Ախպեր ես, դու արդեն մեծ տղա ես, պետք է պապային օգնես։ Գիտես, մարդ եթե մահանում է, նշանակում է, որ Աստծուն այնտեղ ինքը ավելի շատ է պետք։ Բայց դու արդեն մեծ տղա ես, պապային կարող ես օգնես, պետք է պապային սիրել, լսել, քուրիկ ախպերներին օգնել, որպեսզի լավ մանկություն ունենան, մեծանան, երազանքները կատարվի։ Գիտես, մի հատ բան կա, ասում են, երազանքն ու նպատակն որ իրար ես խառնում, հաջողություն ես ստանում, անպայման պիտի երազես ու այդ երազանքին հավատաս։ Դու ես ինպես դժվար կյանքում ես։ Շատ, այդպես մարդ չկա, որ ինքը իր այդ ապրած կյանքի ընթացքում սև շրջան, դժվար շրջան չունենա, բայց գիտես ով ուժեղ կդառնա, որ կարող է հաղթահարել հենց այդ շրջանը սև։ Գիտես, Աստծո, որ դու խնդրում ես Աստված իմ ուշ տուր, ինձ ամրություն տուր, խել տուր, ինքը Հոմեգեն քեզ չի տալիս, ինքը քեզ փորձություններ է տալիս, որպեսզի դու այդ հաղթահարես, անցնես ու դառնաս ուժեղ։ Հիմա Աստված քեզ տվել է փորձություն, որ դու մանկուց այդ հաղթահարես ու ուժեղ դառնաս։ Այ հետո մեծ հաջողությունների կհասնես, հետո մեծ տղա կդառնաս, այս օրերը կհիշես ու կպատկերացնես, հասկանաս, որ իրական կյանքում պետք է ուժեղ լինել, պինդենել ու ամեն ինչ կարելի անցնել, այն պետք է հավատաս։ Ինչով է զբաղվում քո պապան։ Պապան հավաքարար է, թուղթաժի պիր այդ էչ հավաքում է, կողից որ կորջարինում, հաշարտել ամայիկու այդ վեկարում է, մեզի երեխում կաթա, հաչա, պան իրա, արնում է մեկ ուտում է։ Լավ է, լավ պապա ունես, հալալ է պապային, որ կարողանում է ամեն ինչ անի, որպեսի թե դուք լավ ապրեք, հանկարծ ոչ մի բանի խնդիր չունենաք։ Դե լավ մարդիկ շատ կան, որ կարող են իրանք իրոքից քո կյանքում հայտնվել, հենց պատահական են այդ ամեն ինչը լինում։ Ու իրանք է քեզ կօգնեն, որպեսզի այդ ամեն ինչը հաղթահարես, ոչ մի բանի խնդիր չունենաս, եղավ ախպերս։ Ասում եմ, որ դու չեք, ասում եմ, իմ բախտը չի բերում, ոչ մի տեղ։ Չէ, չէ, դե դու ռելը փոքր ես, որ այդ բախտը բերե ինչ-որ բանի մեջ։ Ես հասանելի կլինեմ միշտ քեզ, ախպերս, եղավ, մեն ոչ մի, ես չոր մենակ ես կամ ինչ։ Լիկը ընկերներ ու ախպերներ կունենաս։ Իշոնի մամենը լավ օգնա։ Իմ համար է։ Ուր չեմ։ Հա, իմ համար է, իմ համար է։ Ես էլ կարծես թազա աշխարհի չեմպիոն դառնամ այդ կամ։ Շատ մեծ ուրախություն է իմ համար։ Բայց տղամարդը գիտես, լաց պետք է քիչ լինի։ Պետք է էմոցիաները կարողա զսպե իրան։ Ամեն մարդը դժվար շրջան ունենում է, բայց իրան պինդ կպահի, ցիկ կպահի։ Լավ, ախպեր ջան, էլ խոստը օրը լա չես ասում։ Ոչ։ Всё, թխե։ Всё, ախպերս։ Դու մի ամեն ինչ եք ունենաս, ախպերս։ Ամեն արդեն մակապատես երեխում շինանով կտանեմ։ Այս կյանքում ճիշտ ասած մեծ շատ կարևոր բաներ են իրանք, ավելի կարևոր բաներ կան, բայց որ քո ցանկությունը էս է, ուրեմն ամեն ինչ եք ունենաս։ Պատմի, ասպես դպրոց հաջախում ես, հա, գնում ես հիմա արձակուրդները։ Հա, դպրոց դասարանը, համշովորում եմ, կողիչ էլ օգնում եմ։ Սաղկի երազեին որ քեզի պես տղայեղներին, համ իրանց պաբաներին օգնեին, համ սովորեին, համ կարողանային ընտացքում պաղրաբեին, դու պետք է հպարտ եղնես, հպարտ լինես, որ կարող ես այդ ամեն ինչը անես, հասցնես, ժամանակ ես հպարտանում եմ իմ պապայով, որ ինչի շնչա դաշտիրակել։ Ապրի քո պապա, ամենաուժեղ բանը ու ամենադժվարը, որ ազնիվ լինես, պետք է ազնիվ լինես, կյանքում հեչ մարդը չխապես, լավ, որ խապում են գիտես ովքեր, ովքեր թույլ են,
վախենում են։ Ուժեղ մարդիկ, պես դուխով մարդիկ չեն խաբում կյանքում, չեն վախենա ոչ մեկից։ Այս ճամփեն միշտ մենք վաստով անցնում ենք բարապունքների ժամանակ։ Վաժում եք էլ դու։ Հա, ես եմ վաժում։ Առաջին տեղ եմ գնալ տունը տերաչապատվում։ Օրստու։ Շատ լավ։ Պիտի անսամման երազես, նպատակներ ունենաս։ Սամման պետք է չունենա։ Երազի, դու ես երկի չափ երազը, որովհետև երազները միշտ կատարվում են։ Անհնար է, դիք մի օր չկա։ Ունենք իմ երազանքը կատարվավ, հետ չիմը։ Երբ որ փոքր էի, միշտ երազել եմ, ես էլ այն ամենատիտղոսավոր բռնցքամարդիկներին տեսնել, ու ոչ միայն բռնցքամարդիկներին, երազել եմ տեսնել այն մարդկանց, ումից կարող եմ բան սովորել։ Դուք փոքր վաղ լավ եք ապրել։ Չէ։ Գիտես, երջանիկ ենք ապրել, որովհետև ծնողներս կողքամ երջանկությունը, գիտես որն է, լավ ապրելը չէ, երջանկությունն որ առողջ ես, բանը, կողքը դե պապատ, քույրիկները, ախպերները քո կողքը դեն, այ երջանկությունն է դա, առողջ լինես, ուժեղ լինես, թե չէ կյանքի ընթացքում ամեն ինչ ունենաս, փող, ավտո, ամեն ինչ, այդ նյութականը ամեն ինչ հետո քո տարիքի հետ աշխատասեր ես դու, կունենաս, կարևորը կողքինները դառողջ լինեն, հետդ լինեն, ամենակարևորը դա։ Իշոր իմ համար աշխարհի ամենալավ օրն է։ Հա, իմ համար էլ։ Գերույն ունես։ Հա, անում ես։ Մերի։ Հա, Մերին քեզի տեսնի դու, չէ՞։ Օ՜։ Հա։ Ինչ կցանկանաս Մերի։ Համբերություն։ Համբերություն, չէ՞, շուտով հասնես։ Մերին ասել ես, որ սիրում ես, հա։ Հա։ Այդ ծաղիկ չի եղել աշտից քաղես տանից։ Խաղել եմ։ Չանկապատիչ։ Հա։ Մի հատ էս անգամ էլ կգնացի, կգնաս։ Հա, կտախանայի։ Դու մի հատ ես։ Որը։ Ահա, սպասի մերցը։ Է, ապ հարամություն կենես դու, չէ՞ եղավ։ Բայց ասեղով զա։ Տեսար, նայլը։ Այս վես։ Ուվոր։ Սո, կարեցինք արջուգը։ Գերեցինք։ Գնա, որը կնվես։ Էս։ Սո, դիկ գերինք։ Ահա։ Աբրիստ, որը ես իչ լավն է, տեսար։ Տեսար։ Հատա։ Հաստար։ Հաստար։ Չումիչ առաջ կարծես եկեղեցի մումես վարում։ Հա, անպայման։ Միշտ մրցանակներից առաջ գալուս Աստծո օրդություն եմ խնդրում, որպեսզի այն ճանապարհ, որ պիտի անցնեմ, օրհնել։ Սի հաջողի։ Անպայման։ Պետք
եկա միշտ աղոթես, որ աստված լսի քո ձայնը, պահպանում է քեզ քո ընտանիքին, քո բոլոր մտերիմներին ու հարազատներին։ Գնանք։ Երբաց ուզում ես ցույց տամ հարվածներ, սովորացնեմ խփես որ հանգրես դպրոցը ով քեզ նեղեցերով մի հատ աճից տաս։ Դա ո՞վ դիներ սա։ Երբ հարվածս ես ցույց տամ, հա։ Այս ձեռոցները քեզ ինձանից նվեր, հա։ Այս սրանով տունը կմարզվես, լավ։ Կամ հետո որ գնացիր այնտեղ մարզատալիչ, այս քեզ չեմպիոն դառնալու համար ամենակարևորն է կամք ուշ աշխատասիրություն ունենաս ու հավատաս այդ ամեն ինչին։ Դասը այդ ամեն ինչ իրար կնեացնես ու մի հատ հաջողություն կստանաս։ Լավ։ Գիտես չէ՞, Գյումրի գալուց իշխոր հռոմ մեր տաս հռոմի պաբին չտեսնիս, տեսը ստեղը դու ճամպայման կաս Չերկեզի ծոր, որ համով ծուկ է տես, կսիրես չէ ծուկ։ Հա։ Ես կեզ մետ լավ, ասիրես են կան համով իմ ամենա սիրած ծուկն է։ Դու կրեք սիրում չում։ Հա, շատ, շատ եմ սիրում, բայց նա պայմանավորվել ենք, ինչ տերեցի պետք է ուտես։ Հա։ Հա, աղբերս։ Պետք է։ Հանա։ Չէ, ես ամեն ինչը սաղ պետք է ուտես։ Ես կեր, որ հետո էլ է ավելացնելու եմ։ Դե։ Դուք էլ տեպ։ Բարախորժակ քեզի։ Բերած սոկ լցնեմ քեզի։ Իսկ ձեր տունը ով է հաց պատրաստում։ Պապան, բայց ոգում։ Ինչ սարկել գիտես էլ դու ասա։ Հետ ինչ կարող ես ասել, հա, ինչ կարող ես պատրաստել։ Ճաշ կարամ եփեմ, որակով, հա։ Օբրես դու։ Պերասի կարամ։ Զվաձեղեն էլ գիտես։ Հա, մոլոդ ես դու, կարկին տղա ես։ Պապան, որ դու ես լինում, երեխեքնային ես եմ ճաշ պանտալի։ Օբրես դու։ Անդրես ար քուրիկինեն նախբերներին լավ կնայես։ Օրինակ ես կտարիկում եմ, թեշման չէի կարող են, այն կան ամոթ էր։ Հոգ ու զիս որ մի չէի կարող, բայց դու արդեն որ կարող ես, ուրում են տաղանդավոր ես դու։ Ես հիմա քեզ մի հատ բան ուզեմ տալ, անպայման այս քեզ նվեր, որպիսի։ Իչ կյանքում ոչ մեկ հերախոս չի լինի։ Որպիսի միշտ կապի մեջ լինենք, հա։ Անպայման, դե բաց տես դուրը դեկավ, բացենք մի հատ տեսնենք։ Շատ շատ շնորհակալություն։ Բարով այլես, միշտ կզանգես, եղավ, ըհը, միշտ կաբի մեջ կլինենք մենք իրար հետ։
Գիտես, ես գիշերօթիկ եմ գնում։ Պատմես, ով կա այնտեղ, ում ես սիրում, քեզ լավ նայում են, հա։ Հա, լավ է, այդտեղ ուտելն է 4 անգամ եք աչուտում։ 4։ Հա։ Շատ լավ է։ Ժամը 8-ին է քնում։ Հերգում եք, դու մեկ լեվաչ լանան, շլեվա լողանում եք, ատամես լեվանում եք ու այդ մեկ 10-ին օրից։ Դրաս։ Դեր ինչ եք անում այնտեղ։ Այդտեղ ֆիշկուտ եք բարձ։ Շատ ես, հա, այդտեղ։ Չէ։ Հա, գրիֆ բան չես ասել, էլի։ Չէ։ Դեթ ես կցանկանամ, որ ձեր ընտանիքում սախ հարթ լինի, ընդհանրապես ոչ մի վատ օր էլ չունենաք, հա՞։ Ես ցանկանում եմ, որ ամեն սպորտում դու հաղթես, առաջին տեղ գրավես, հայանը Հայաստանի անունը բարձր պահես։ Ապրես, շնորհակալություն։ Դու է պետք է Հայաստանի անունը բարձր պահես, ամեն մեկը մի փոքրիկ լումա պետք է ունենա Հայաստանի համար։ Դու ուրիշ ձև, մեկ ուրիշ ձև, ես սպորտով, լավ ախտերես։ Դե անուշ, դու որ եկար, իմ կյանքը դու փոխար, ես ինչ օր երբեք չեմ ունեցել ու չեմ էլ մոռանա այս օրը։ Ամեն օրը չի կրնա լավ եղնի, բայց ամեն օրվա մեջ կա ինչ-որ մի լավ բան, անպայման այդ օրերը դու կարողացի քեզի համար լավ է դարձնես, լավ, մենք սաղսը քո կողքիդ ենք, մենակ ես չէ, հա, վստահ եմ, որ շատ լավ մարդիկ կան, որ քո կողքիդ կուզենան կանգնին, քեզ ընկերություն անեն, մոտիվություն անեն, հա, ախպերս։ Հովանես Պաշտոն, բա դու ինչ ես մոռանա։ Չէ, ինձի կարող եմ մոռանալ, բայց քեզի չէ։ Մեր օրը ավարտին եկավ, հասավ, հետը շատ լավ ժամանակ անցկացվեց, ես ուրախ էի, որ եկար, հուսով եմ շուտ կգաս, հա, ես ճիշտ ասած մի փոքր ուզեցա ձեր տան հոգսը թեթևացնեմ, այս կփոխանցես պապային, լավ իմ կողմիցս, հա, հա, գիտեմ, ոչ դուք մի քիչ պարտքեր ունեք, այս իմ կողմից քեզ, հա, թեթևացնեք նաև այդ պարտքերը, մեկ հատ ընկեր ունեմ, Հովանես Մակարյանը, ինքն էլ որ իմացավ դու գալու ես ինձ ուր, իր կողմից խնդրեց, որ ես փոխանցեմ, հա, դուք իմ համար շատ բան արեք այսօր։ Ես իրոքից շատ լավ զգաց ինձ, ես ասպես որ չէի ունեցել հեջոր ինչ-որ մեկ իմ հետ, ասպես ամբողջ օրս լավ զգայի, ժամանակ անցկացնեի։ Ես եմ շնորհակալ, որ դու եկար, պինդ մնա, ցիկ մնա, լավ։ Ես եմ շնորհակալ, ուզում եմ ես օրը ինձ չանցնի եթա։ Ինձ հետ կաբի կլինես, լավ, ախպերս։ Մեկ պարտիկ ունեք խանութին, իսկ կտանեմ կտամ պապային, պապան է կտանի կտա խանութին։ Հա, անպայման։ Ուրիշ շնորհակալ, հետո ուտելու բան տանուտա։ Հա, անպայման փոխանցե պապային հետ։ Ես էլ կապի մեջ կեղնեմ ու էլի ծեսի, հեղավ ինչ-որ պետք է չկանով կարող ենք, հեղավ ծաղոտ տա։ Շատ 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 կեզ լավ նայ։ Հայացպես էր, հա, իր արետ նգարվինք։ Կիսվենք ձեր տպավորություններով։ Սիրենք։ Հովանես ճան, գիտեմ, որ շատ տպավորիչ լավ օր եք ունեցել, որ պահն էր այդ օրվա ամենա հիշարժանը։ Հենց հանդիպման պահը, քանի որ ներսդ մոլորվում ես, չգիտես թե հույզերդ ինչպես արդարացել, գիտակցելով որ ամեն մի ցուցադրած հույս, չգիտես ինձ ավ կարա դառնան նրա վրա, ուղղակի մոլորված էի, չգիտես այդ պահին ինչպես արդարացեմ, բայց շատ ուրախ էի նաև որ կարողացա այդ հույզերս այնպես ցույց տամ, որ նրան հակառակը ուրախություն պարգևի, այլ ոչ թե տխրություն։ Վանես, շատ ամաչկոտ, բայց շատ դաստիարակված, շատ լավ երեխա է, ինչպես դրսևորեց իրեն, ինչպես կարողացաք շփվել։
Դե այն խոսքը, որ երեխաները աշխարհի մաքրությունն են, ինքը հենց կարծես իր կերպարը հենց այդ խոսքի բացադրությունն էր։ Շատ մաքուր, կենս ուրախ մաքրություն էր ինքն իրանով ներկայացնում, ինչպես որ ասված է։ Ինձ ասացին, որ սկզբից չեք համաձայնել մասնակցել, ասել եք, որ առանց տեսախցիկների ինչ էլ որ անհրաժեշտ է ես երեխայի համար կանեմ, բայց հետո ինչպես համաձայնվեցիք։ Զուտ նրա համար, որ հենց երեխան դրանով կուրախանար, որ հեռուստացույցով ցույց տային ինձ եւ նրան, հենց ուտ այդ պատճառով, ուղղակի չգիտեմ, միշտ սովոր ենք մենք մարդուն օգնել, ցույց չտանենք, աստծո առջև անենք ամեն ինչ։ Չեմ գտնում դրա մեջ ինչ-որ բան, ուղղակի կոմպլեքս վարվում եմ, հենց դրանից ելնելով չէի ուսնալ։ Այո, այո, Հովանես ջան, Տեր Հիսուս Քրիստոսի պատվիրանն է, որ ասում է, քո ձախ ձեռքը չի մնա քո աջ ձեռքի արածը, հասկանալի է։ Մինչդեռ այստեղ ես կամ հաղորդում եմ, շատ հետաքրքիր պատգամ ունի մեր ժողովրդին, ես միշտ ասում եմ, որ մեր ժողովուրդը մանկապաշտ ժողովուրդ է, եւ արժան է, որ ամեն անգամ մենք այս հանգամանքը բարձրացնենք, որպեսի հաղորդումը դիտելիս մարդիկ կարողանան իսկապես վերանայեն իրենց։ Ձեր տպավորությունը ընդհանրապես ես կամից կասեք։ Շատ հետաքրքիր նախագիծ է, նախ առաջինը, որ մարդկանց շագրգռում են լավություն անել, հենց դա երևի պատգամը հենց դա է, չէ՞, որ շան տեսել, եթե տեսնիք, որ ինչ-որ մեկը ինչ-որ մի բանի կարիք ունի, անկախ նրանից մեծը հասակ է, թե փոքր հասակ, պետք է օգնել։ Չեմ կարծում, թե կա այնպիսի մարդ, որ ինչ-որ մի լավ բան անելուց իրեն վատը զգա։ Հենց ես կամ հաղորդումը մարդկանց հենց դա է տալիս, ուղղակի գործեք այն, ինչը պատվիրված է Աստծո կողմից բարություն։ Գյումրի քաղաքում, երբ զբոսնում էինք ու զրուցում, ժողովուրդը ցույց տվավ իրենց թասիբն ու իրենց պատիվը, կամեցությունը, քանի որ քայլելիս նկատեցին, որ հենց ես կամ հաղորդում են, ու ամեն մեկը փորձեցին ինչ-որ մի բանով օգտակար լինեն։ Մեկը ինչ-որ մի բան էր վաճառում, փորձեց նվեր տալ, մեկը եթե ինչ-որ մի բան էր ուտելու պատրաստում, փորձեց դրանով օգտակար լինել, հյուրասիրել։ Այնքան հետաքրքիր էր այդ պահը, որ ես էլ ինձ լավ զգացի, որ ժողովուրդը մեր քննադում է այդ ամեն ինչը և փորձեց ամեն մեկը ինչ-որ մի չափ լումա ունենա այդ բարի գործի մեջ։ Երեխաները մեր բոլորի թուլությունն է, չէ, ոչ մեկսը չենք ցանկանում, որ ինչ-որ մի երեխա վատ պայմաններում ապրի, ցանկացած նման երեխային նայելով մենք վերագրում ենք մեր երեխաներին, դրա համար մեր սրտին մեծ ցավ է, ու մենք կարող ենք Աստծուն աղոթել, որպեսզի բարեկեցիկ պայմաններում կարողանան մեծանան, մանկություն ունենան, ոչ մի երեխա արժանի չէ վատ ապրելու։ Իրոք ընտանիքը մեծ նեղության մեջ է, երեխաները մեծանում են, 6 երեխա առանց մոր են մեծանում, հոր խնամքի տակ են, եւ դի հերոստատիտողը արդեն տեսավ, թե ինչպիսի պայմաններում են իրենք ապրում։ Հովանես ջան, ինչ խորհուրդ տվեցիք Հովանեսին, որ ժամանակին ձեզ են տվել։ Նրան խորհուրդ տվեցի, որ հենց նպատակ տանե, որպիսի այդ իրավիճակից դուրս կան։ Ես գիտեմ, հիմա համոզված եմ, արդեն տարիքիս հետ ավելի եմ համոզվում, որ երեխա ժամանակ ինչի մասին նպատակ ես տանում ու երազում ես, տարիքի ընթացքում դա իրագործվում է։ Անսահման նրան ասեցի, որ երազ է, քանի որ երազանքները կատարվում են միշտ վստահեմ։ Փառք Աստծո, որ ես կամի միջոցով ձեր մասնակցությամբ, ձեր սրտացավ մասնակցությամբ մենք կարողացանք մի երեխայի երջանկացնել։ Շնորհակալ եմ։ Մենք էլ ենք շնորհակալ, Հովանես ջան։ Աստված ձեզ պահապան լինի, աղոթենք ձեզ համար, աղոթենք մանուկների համար, որ Աստված պահի ու պահպանի բոլոր մանուկներին և չլինի աշխարհում կարիքավոր երեխա։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, պահպանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանիա և օրհնյա, ըս Հովանես ծառայես քո և ըս մանկտիս մեր, ընդհովանյավ սուրբ և պատվական խաչի վտքովի խաղաղության, փրկիա հերևելի և հաներևույթ թշնավույն,
արժանավոր յագոհությամբ հարավորելս քեզ ընդհոր եւ ընդհոգույց սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյան հավիտենից ամեն